Սյունիքի ուղղությամբ կրկին կրակել են։ Ըստ ձեզ այս պայմաններում իրատեսական է խաղաղություն հաստատելը։ Կարծիքով ոչ։ Բա ինչու է վարչապետը ասում, որ պատերազմ չի լինելու, այլ խաղաղություն է։ Ես իրեն չեմ վստահում, կներեք։ Իհարկե ոչ։ Անգրագետ, անգրագետ իրանից դուրս բաներ է անում։ Вообще շիզոֆրենիկին ինչի բերեցինք, երբ պետք է ռադ լինի, գնա իրա դեբիլ կնոջ ու դեբիլ լակոտներ, հետո տղուն ուղարկի պահեն։ Ասում են պատերազմ չի լինելու։ Սուտ է, լինելու է։ Ամեն ինչը ստորագրել են, ամեն ինչը լինելու է։ Այս ժողովուրդը էս շեականջը քնած է։ Շատ վատ են արել։ Շատ վատ է, բայց կներեք։ Շատ ամեն ինչը անհասկանալի է։ Այդ իմ ամենացավոտ թեման է, չեմ ուզում խոսել։ Ճիշտն ասած, ճիշտը չեմ կարող խոսել, դրա համար չեմ ուզում ասել։ Ոչ, իհարկե ոչ, իհարկե ոչ։ Բայց Փաշինյանը ասում է պատերազմ չի լինելու, խաղաղություն է։ Փաշինյանը ղալաթ է անում։ Քանի Նիկոլը, Ավիյանը, այդ անտեր անոնցը մյուսները, հարատը մարատ սա, մինչև դեռ ոչնչացնեն, ոչ մի խաղաղություն չի լինի։ Այ չէ մինչև Նիկոլը չելնի, խաղաղություն չի լինի։ Իրանք խաղաղություն երբեք չեն հաստատի, իմ աղջիկ։ Նենց բաներ են անում, որ մենք էլ չենք հասկանում ինչ ա լինելու, որովհետև կառավարություն չկա։ Խաղաղություն չեմ կարա ասել, բայց պիտի ուժեղ ելնենք, պայքարենք, էդ ա պատճառը։ Իհարկե ոչ։ Կասկածում եմ, որ թուրքի հետ խաղաղություն հնարավոր է։ Կարող է տենց արանքում մի քիչ հանգիստ ապրենք, բայց քանի նրանք մեր կողքն են, շատ դժվար է։ Ոչ։ Իսկ ինչու է Փաշինյանը ասում պատերազմ չի լինելու, խաղաղություն է լինելու։ Ինչի հիմա վրա ասում Փաշինյանը։ Ինչի հիմա վրա բալս։ Ասում է սահմանին սրացումներ չկան։ Եթե չկան, ո՞նց են կրակում։ Ուրեմն կա, չէ՞ որ կրակում են բալս։ Ուրեմն կա, որ վիրավորում է մարդը, չէ՞։ Բան ինչ է, ինչ խոսք։ Դուք հավատացեք ձեզ բալես, ուրիշ ոչ մեկ։ Այո, հնարավոր է, այո։ Ժանանած հարց տվեցի բոլորին պարզ։ Խաղաղություն չի ելնելու։ Եթե լիներ, շուտ կելներ, էլի, իրեն պահանջները մինչև չի կատարել, խաղաղությունը էդի բացառում է։ Որտեւ մաքուր երևում այն անզեն աչքերով կտեսնես, որ այդ մարդը ասում է, էս, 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 էս բաները կանեք, բաժանեցնեք։ Էդ էլ որ անենք, Հայաստանի կեսը գնում է։ Բայց Փաշինյանը ասում է պատերազմ չի լինելու, սահմանին էլ սրացումներ չկան։ Աստված տա իր ասածը ճիշտ է, Աստված տա։ Բայց որ նայում ես իրականությանը, մի քիչ հեռու է։ Տեսնենք ինչ կդեր։ Պետք է սպասողական վիճակ է, ուրիշ ոչ մի բան։ Ոչ մեկը չի կարա գուշակի վաղը ինչ կլինի մի ամիս ինչ։